Virdus Prime Residence. Երևանի նոր կենտրոնը։ Պան Աշխարյան, այս բողոքի ակցիայի մասին եւ որքանով է իրատեսական այս 29-ին ընդառաջ սպասել գերիների վերադարձի, գոնե Ադրբեջանը աչք կապոցի անի, ժողովրդավարություն խաղա եւ գերիների ազատ արձակելու վերաբերյալ որոշում կայացնի, հնարավոր է դա։ Ես պիտի անկեր լինեմ եւ ասեմ, որ այդքան ինչ եմ համադում Ադրբեջանի այս սիրային այս խաղերին է դառումով, ինքը հաստատ մեզ ընդառաջ չի գնալու եւ չի ազատելու գերիներին։ Այդ դրա համար է, որ այսօրվա փողոքը մենք էստեղ ենք բարձրացնելու համար, որ մեկ անգամ եւս հիշեցնենք աշխարհին, որ Ադրբեջանը այն մարդու այն տեսակը չէ, ում հետ կարելի է պարզապես ընկերային հարթության վրա պայմանավորվել ու ինչ-որ բանանել։ Այս հավաքը դրան է վերաբերվում։ Ես վստահ չեմ, որ իրենք պիտի քայլեր ձեռնարկեն, բայց կարող է 1-2 քաղաքացիական, ոչ ռազմական կամ զինվորական, քաղաքացիական 1-2 անձանց պարզապես ազատ արձակեն, ուղղակի թոսփիչոցի համար։ Դե ինչ կան ստացվի չգիտեմ, բայց իսկապես ես նորից մասին ես այդքան հակված չեմ դրան, որ Ադրբեջանը անպայման կլսի մեր խնդրանքը կամ պահանջը եւ աշխարհի հա հենց պահանջը ու կասակ չեն կարող։